Ինչպես արագ բուժել մրսածությունը։ Բժիշկները զգուշացնում են, որ հիվանդանալ կարող է յուրաքանչյուրը, հատկապես եթե մարդու իմունիտետը թույլ է։ Որպես այդպիսին, մրցակցությունն այնքան էլ վտանգավոր չէ առողջության համար, սակայն նրա տհաճ ախտանիշները կյանքն անտանելի են դարձնում։ Գոյություն ունի կանոններ, որոնք կօգնեն արագ բուժել մրցակցությունը, դրա համար էլ պետք է դրանց անգիր հիշել։ Անկողնային ռեժիմ. Երբ դուք արդեն սկսում եք զգալ մրսածության առաջին նշանները, հատկապես մարմնի թուլացում, կարմրացքի, կոկորդի ցավ, մարմնի ջերմության բարձրացում և գլխացավեր, նույն պահին ընդունեք հորիզոնական դիրք և տակ հագնվեք։ Օրգանիզմը վատանում է իր ուժերը մրսածության դեմ պայքարի վրա, դրա համար էլ հարկավոր չէ էներգիա այնտեղ ծախսել։ Շատ ջուր։ Այս կանոնը բոլորին ծանոթ է դեռ մանկուց։ Տաք ջուրը հրաշալի մաքրում է օրգանիզմը տոքսիններից և հիվանդություն առաջացնող միկրոօրգանիզմներից։ Դրա համար էլ, եթե ձեզ մոտ նկատվել է մրսածություն կամ գրիպ, ապա անհրաժեշտ է շատ ջուր խմել։ Կոկորդի ողողումներ աղաջրով։ Քչերը գիտեն, սակայն աղաջուրը վերացնում է կոկորդի այտուցվածությունը։ Այնպես որ ողողեք կոկորդը մրսածության դեպքում ամեն 30 րոպեն մեկ։ Սովորական թեյի սուրճի փոխարեն բուսական կամ հատապտղի բուժիչ թեյեր խմեք։ Խոտեր պարունակող թեյերը ձեզ ավելի շատ օգուտ են բերում, քան սովորականները։ Եռացրեք թեյ հաղարջի տերևներից, լայմից, երիցուկից, անանուխից, ազնվամորուց և խմեք տաք վիճակում օրվա ընթացքում մի քանի անգամ։ Մեղրը փոխարինում է հազի և կոկորդի ցավի դեմ դեղահաբերին։ Մեղրը բնական հակասեպտիկ է, այն կարող է նաև թեթևացնել օրգանիզմի բորբոքումը և մաքրել անոթները տոքսիներից։ Քթի մաքրում նաղային լուծույթով։ Փակ քտանցքների դեմ ամենալավ միջոցն աղաջուրն է։ Եթե դուք օգտվում եք աղաջրի լուծույթից մրսածության դեպքում, ապա չկա անհրաժեշտություն գնելու ավելնորդ կաթիլներ անոթների նեղացման համար։ Վիտամինացված դիետա և հավի արգանակ։ Մեր տատիկներն անգամ եռացրել են հավի արգանակը մրսածության դեպքում, և այն օգնել է երևի թե նրա համար, որ այն պարունակում է ճարպեր և կալորիաներ և ուժեղացնում է օրգանիզմի պաշտպանողական ֆունկցիաները։ Այս կանոնները և մեթոդները կարող են օգտագործել մրսածության բուժման համար, ինչպես մեծահասակները, այնպես էլ երեխաները։ Շատերը մտածում են, թե մրսածությունը բուժման կարիք չունի և եթե ոչինչ չանեն էլ այն ինքնաբերաբար կանցնի։ Ինքը իրենով մրսածությունը մեծ վտանգ չի ներկայացնում, սակայն եթե անուշադրության մատնվի, կարող է վերածվել ավելի վտանգավոր հիվանդությունների՝ բրոնխիտի, թոքաբորբի, այնպես որ մրսածությունն արժե բուժել։ Մրսածության դեմ շատ օգտակար է մեծ քանակությամբ հեղուկների օգտագործումը։ Դրանք նպաստում են օրգանիզմից զանազան տոքսիների դուրս բերմանը։ Խմեք համեմատաբար տաք հեղուկներ, օրինակ լիմոնով թեյ, սակայն ոչ չափազանց տաք և վառող, քանզի այդ դեպքում շատ տաք հեղուկը կարող է վնասել ձեր կոկորդի թաղանթը։ Մրսածության ժամանակ օրգանիզմը թուլանում է և այն ամրապնդելու համար անհրաժեշտ է օգտագործել մեծ քանակությամբ վիտամիններ պարունակող սնունդ, հիմնականում մրգեր, հատկապես օգտակար է վիտամին C-ն։ Շատ մնացեք պարկած և ֆիզիկական մի ծանրաբեռնվեք, որպեսզի ձեր օրգանիզմը հանգստանա և շուտ ապաքինվի։ Քանի որ մրսածության ժամանակ օրգանիզմը թուլանում է, ապա մարսողական համակարգի բեռնվածությունը ավելի կբարդացնի ձեր վիճակը։ Այդ իսկ պատճառով օգտագործեք թեթև սնունդ, որպեսզի շուտ ապաքինվեք։ Աշխատեք քիչ օգտագործել մրսածության դեմ փոշիներ, ինչպես կոլդրեքսը, ռինզասիպը և այլն։ Այո, դրանք իսկապես նպաստում են մրսածության ախտանիշների վերացմանը, սակայն բուն հիվանդությունը չեն բուժում։ Նմանատիպ դեղամիջոցները պարունակում են պարացետամոլ, ջերմություն իջեցնելու համար, անալգեզիկ ցամը հանելու համար, կոֆեին թարմացնելու համար, բուժական էֆեկտ չունեն, սակայն մեծ քանակությամբ օգտագործելու դեպքում կարող են վնաս հասցնել ձեր օրգանիզմին։ Օգտագործեք միայն, եթե ձեզ անհրաժեշտ է անհետաձգելի կարևոր գործեր անել, սակայն հիշեք, որ առողջությունից կարևոր ոչինչ չկա։ Գոլոշիով ինգալացիաները կօգնեն ազատվել քթի խորոչում կուտակված լորձից։ Կարելի է պարզապես տաք ջուրը լցնել խորը կաթսայի մեջ, այնուհետև ծածկել գլուխը սրբիճով, մոտեցնել կաթսային և 5-10 րոպե շնչել տաք գոլոշին։ Սակայն հարկավոր է համոզվել, որ այն չափազանց տաք չէ և չի դառնա այրվածքների պատճառ։
Մեղրաջուր. Մեղրը մրսածության դեմ լավագույն բնական միջոցներից է, իսկ գոլ հեղուկը օգտում է ազատվել քթի խորոչում կուտակված լորձից։ Հարկավոր է 2 թեյի գդալ մեղրը լուծել գոլ ջրում և դանդաղ խմել ստացված լուծույթը։ Այս ըմպելիքը ոչ միայն կբուժի մրսածությունը, այլև կհանգստացնի նյարդերը։ Հավելյալ բարձ. Քթի խորոշներում կուտակված լորձը դժվարությամբ է դուրս գալիս, ուստի հարկավոր է քնելիս 1 կամ 2 հավելյալ բարձ օգտագործել դրենաժն արագացնելու և վարակն օրգանիզմից հնարավորինս արագ դուրս բերելու համար։ Բացի այդ, հարկ է հիշել, որ գրիպն ու մրսածությունն արագ բուժելու համար հարկավոր է լիարժեք հանգիստ, ուստի չնայած տհաճ զգացողություններին, աշխատեք օգտագործեք այդ ժամանակահատվածը հնարավորինս շատ հանգստանալու համար։ Ձեզ եմ ներկայացնում մի հիանալի բաղադրատոմս, որը բուժում է մրսածությունը, հազը։ Ձվով այս խառնուրդը կարող է բուժել ամենաուժեղ հազը, մրսածությունը, որը երբեմն չի բուժվում դեղորայքների ազդեցությամբ։ 1 բաժակ կաթ, 1 ճաշի գդալ կարակ, 1 ճաշի գդալ մեղր, 1 ձվի դեղնուց, 1 չորրորդ թեյի գդալ սոդա։ Ձվային խառնուրդը պատրաստելու համար անդրաժեշտ է տաքացնել կաթը, այնուհետև ավելացնել կարակը և մեղրը։ Ձվի դեղնուց առանձին հարել և ավելացնել կաթնակարակամեղրային խառնուրդին։ Լավ խառնել և ավելացնել սոդան։ Ձվով այս խառնուրդի օգնությամբ կարելի է բուժել ոչ միայն բրոնխիտը, այլ նաև լարինգիտը, մրսածությունը։ Այս միջոցը հանգստացնում է կոկորդում գրգռված ֆոնը, այն նաև շատ սննդարար է, կարելի է նաև 3 տարեկանից բարձր երեխաներին, կարելի է պատրաստել և խմել օրը 3-ից 4 անգամ։ Այս խառնուրդը խմելուց անմիջապես հետո հազը սկսում է նահանջել։ Գրիպի և մրսածության ախտանիշները հատկապես հիվանդության վաղ փուլերում շատ նման են, ինչի արդյունքում մարդիկ հաճախ են սխալվում։ Եթե մրսածության ֆոնին բացի կոկորդից և գլխից նկատվում են ցավեր ամբողջ մարմնում, կոտրվածության զգացում, ամենայն հավանականությամբ պետք է բուժում ստանալ գրիպի դեմ։ Մրսածության դեպքում նկատվում է կոկորդի ցավ, սակայն եթե այն անտանելի է դառնում։ Եթե գիշերային ժամերին արթնանում եք ցավի պատճառով, դժվարությամբ եք կուլ տալիս, ամենայն հավանականությամբ հարկավոր է հակաբիոտիկներով բուժում անգինայի դեմ։ Մրսածությունը կարող է ականջի վարակի պատճառ դառնալ։ Սովորաբար մրսածությունն աստում է 5-ից 6 օրվա ընթացքում։ Եթե այդ ընթացքում դրական տեղաշարժ չի նկատվում, հնարավոր է հիվանդությունը վերածվել է ավելի լուրջ խնդրի՝ սինուսիտ, որի դեպքում նկատվում է նաև ուժեղ գլխացավեր։ Եթե հազը 2 շաբաթ շարունակ չի անցնում, հարկավոր է դիմել մասնագետի, քանի որ կարող է զարգանալ բրոնխիտ և թոքաբոր։ Մրսածության դեպքում սրտխառնոց և դիարիա պետք չէ նկատվեն։ Հակառակ դեպքում խնդիրները պայմանավորված են ոչ թե մրսածությամբ, այլ սննդային թյունավորմամբ կամ վարակով։ Դիմեք մասնագետի շատ հեղուկ օգտագործեք։ Շնչահեղձությունը, մակերեսային շնչառությունը, օդի անբավարարությունը կարող է վկայել թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունների մասին։ Ուշադիր եղեք առողջության նկատմամբ և առաջին ախտանիշների դեպքում դիմեք մասնագետի օգնությանը։ Կորեայի բնակիչները համեմունքների մեծ սիրահար են ու հենց դրանք էլ գործածում են մրսածության առաջին ախտանիշները վերացնելու և վարակի դեմ պայքարելու համար։ Նրանց ամենասիրած միջոցը կոճապղպեղով թեյն է, որի պատրաստման համար մանրացնում են սև պղպեղը, հիլը, մեխակը, կոճապղպեղն ու դարչինը։ Այդ խառնուրդի վրա ջուր են ավելացնում ու քաղցրացնում մեղրով։ Ռուսաստանում գրիպի առաջին ախտանիշների դեպքում գործի են դրվում մեղրը, սոխն ու սխտորը։ Դեռ հնուց մարդիկ գիտեին, որ այդ մթերքները չտեսնված բուժիչ ազդեցություն ունեն։ Հիվանդացած մարդը պետք է մեծ գդալով քերած սխտորի ու մեղրի խառնուրդ ուտեր ճաշից առաջ, իսկ տատիկները սոխի հյութը քամում էին, ջրով բացում ու գործածում որպես քթի կաթիլներ։ Սկանդինավյան վիկիգենները հրճակված էին ամուր առողջությամբ, սակայն տևական ծովային արշավների ժամանակ, որպիսի չմրսեն, խոտաբույսերով տաք գարեջուր էին խմում։ Բուժիչ կոկտեյլի համար 0.5 չզտած գարեջուր էր պահանջվում, որը տաքացվում էր մինչև 50 աստիճան, ավելացվում էր չամանի սերմ, մանանեխ ու ծովաբողկի թար մարմատ։ Կարելի է փոխարինել չորացրած կես թեյի գդալ հումքով։ Ըմպելիքն այդ կարելի է մի քիչ թրմել ու խմել մրսածության առաջին ախտանիշների ժամանակ։ Ճապոնացիներն էլ առաջարկում են հիվանդությանը դիմակայել կանաչ թեյի օգնությամբ։ Անմիջապես պետք է պարկել փաթաթվելով տաք ծածկոցով, ապա դանդաղ
Անշտապ առնվազն 10 բաժակ տաք թեյ խմել։ Բացի տաքացնելուց կանաչ թեյը նաև բաղադրությամբ կատեխինների շնորհիվ հակավարակիչ հատկությամբ էր օժտված։ Մրցակցության դեմ ամենահիանալի պայքարը, ամենահամեղ միջոցը թերևս բրիտանացիների տարբերակն էր համարվում։ Նրանք 3-ից 4 օր ցիտրուսային հյութ էին խմում՝ նարինջ, լայմ, թուրինջ, մանդարին։ Ցիտրուսների բնական հյութերը պարունակում են C վիտամինի հարվածային չափաբաժին, որը վճռական գործոն է օրգանիզմի պաշտպանական ուժերի համար։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։